Վարչապետ Նիկոլ Փաշինյանն օգոստոսի 31-ից սեպտեմբերի 3-ը ներառյալ կգտնվի Կարճատև արձակուրդում, որը կանցկացնի Հայաստանի Հանրապետությունում։ Արձակուրդում գտնվելու ընթացքում Վարչապետ Փաշինյանին կփոխարինի փոխվարչապետ Սուրեն Պապիկյանը։ Մոսկվայում կայացել է Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի հանդիպումը Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի հետ։ Հանդիպման ընթացքում Սերգեյ Լավրովն առադարձել է նաև Արցախի հարցին, ընդգծելով, որ Արցախյան կարգավորման համատեքստում կա հարցերի մի ամբողջ շրջանակ, որոնք ուղիղ քննարկում են Ռուսաստանի և Ադրբեջանի նախագահները, Հայաստանի վարչապետը։ Հայաստանում գիտելիքի և դպրության օրն այս տարի առաջին դասարանցիների համար սկսում է օգոստոսի 31-ին։ Նման որոշում է կայացվել, որպեսզի դպրոցների դիմաց ծնողների ու աշակերտների մեծ կուտակումներ չլինեն և հնարավոր լինի պահպանել կորոնավիրուսով պայմանավորված համաճարակային կանոնները։ Տոնական միջոցառումները կանցկացվեն բացօթյա։ Հանրապետության դպրոցներ այս տարի կայցելեն շուրջ 37,000 առաջին դասարանցիներ։ Ի պատասխան նախորդին Ադրբեջանի պաշտպանության նախարարության հերքմանը Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը վերահաստատել է իր հայտարարությունը, որ ադրբեջանական զինծառայողները Գեղարքունիքի, Սոտք և Կուտ գյուղերի հարևանությամբ իրենց վրանների մոտից դիտավորյալ հրդեհում են հայկական տարածքները։ Արման Թաթոյանը լրացուցիչ ապացույց տեսանյութ է հրապարակել, որ նարված է հենց Կուտ գյուղից 2 օր առաջ ժամը 22:30-ի սահմաններում։ Ըստ Արման Թաթոյանի, Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը նպատակ ունի կոչելու իրենց հանցավոր արարքները Հայաստանի Հանրապետության քաղաքացիական բնակչության նկատմամբ, այն էլ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում։ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը աշխատանքային այցով եղել է Սյունիքի և Վայոց ձորի մարզերում։ Սյունիքի մարզում Սիսիանի քաղաքապետարանում նախարարը աշխատակազմին, համայնքի ավականուն և համայնքային ենթակայության կառույցների ղեկավարներին ներկայացրել է համայնքի ղեկավարի ժամանակավոր պաշտոնակատար Արմեն Հակոբջանյանին։ Սյունիքի մարզից նախարարը մեկնել է Վայոց ձորի մարզ, որտեղ այցը սկսել է Ջերմուկից, ծանոթացել սուբվենցիոն ծրագրով հիմնանորոգ մանկական զարգացման կենտրոնի հնարավորություններին, որինքից կառուցվում է նաև խաղահրապարակ։ Անհայտ անձը Երևան Մոլ առևտրի կենտրոնում գործող բանկերից մեկի մասնաճյուղում զինված հարձակում է կատարել։ Ոստիկանության օպերատիվ քնչական խմբերի ջանքերով շենքից դուրս գալիս անհայտ անձը ձերբակալվել է։ Փաստի արդիվ նյութեր են նախապատրաստվում։ Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականն անցկացրել է առաջին մարզումը Հյուսիսային Մակեդոնիայի Գյորգե Պետրովի անվան մարզադաշտում։ Հենրիխ Մխիթարյանը, Սարգիս Ադամյանը, Վահան Վիչախշյանը, Անդրե Չալըշը, Հովանես Համբարձումյանը և Արշակ Կորյանը արդեն միացել են հավաքականին։ Բոլոր ֆուտբոլիստները մասնակցել են մարզմանը։ Նրանք, ովքեր նախորդ օրը հանդիպում էին անցկացրել իրենց ակումբներում, մարզվել են ավելի թեթև ռեժիմով։ Հայաստանի հավաքականը սեպտեմբերի 2-ին աշխարհի առաջնության որակավորման փուլի շրջանակում Սկոպիեում ուժերը կչափի Հյուսիսային Մակեդոնիայի հավաքականի հետ։ Երևան քաղաքի Արտաշատի խճուղուտներից մեկի դիմաց կայանված Mazda Magnish-ի ավտոմեքենայի սրահում հրազենային վնասվածքով դի է հայտնաբերվել։ Դեպքի վայրի զնությամբ նշված ավտոմեքենայի սրահում հայտնաբերվել է 1984 թվականին ծնված տղամարդու դիակը գլխի քունքային շրջանում հրազենային վնասվածքով, իսկ աջ ձեռքում Walther P22 տեսակի ատրճանակ, որի փամփշտանոցում եղել է մեկ չկրակված փամփուշտ։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում պարզվել է, որ տղամարդն իր մոտ պահող ատրճանակով ինքնասպան է եղել, կատարվում է նախաքննություն։ Եռաբլուր զինվորական պանթեոնում քանդել և գողացել են մարտական խաչ առաջին աստիճանի հերոս Նարեկ Գևորգյանի գերեզմանի շիրմաքարը, սյուներն ու նստարանները։ Նարեկի հոր Ռոման Գևորգյանի փոխանցմամբ ինքը նախորդ գիշեր եղել է Եռաբլուրում և շիրմաքարը տեղում է եղել, սակայն ցերեկը եկել տեսել են, որ գերեզմանաքարն ու սյուները քանդել են։ Ռոման Գևորգյանն ասել է նաև, որ քարը տեղադրելու համար թույլտվություն է ստացել նախկին և ներկա պաշտպանության նախարարներից։ Նարեկի հարազատները ակցիա են իրականացրել կառավարման շենքի դիմաց և պահանջել, որպիսի վանդալիզմ իրականացնողները պատասխանատվության ենթարկվեն։
Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը մարդու իրավունքների եւ առողջապահության գծով ամերիկացի իրավապաշտպան Ժիրայ Ռաթևոսյանին նշանակել է որպես ԱՄՆ Պետդեպարտամենտի ԶԻԱՀ-ի գլոբալ համակարգող եւ գլոբալ առողջության դիվանագիտության գրասենյակի աշխատակից։ Ռաթևոսյանը կստանձնի ավագ խորհրդականի պաշտոնը, օգնելով ղեկավարել ԱՄՆ նախագահի ԶԻԱՀ-ի դեմ պայքարի ծրագիրը, որտեղ ներդրվել է գրեթե 85 միլիարդ դոլար միավ ԶԻԱՀ-ի գլոբալ արձագանքման համար։